Ասի մեռնելու ես։ Այ, այ։ Ինչ ա եղել, պարոն գյուղապետ, ում եմ ծախեմ։ Արա, հանգստացի, մացակ ինչ ես անում, օրա։ Ինչ է, ես խես ես եկալ, ինչ ա եղել։ Ախպեր, զանգիր ասիր վռազարի, ինձ թվաց կռիվ ես բռնել ձիուդ պարկինգի համար։ Չէ, արա, կռիվ չեմ բռնել, ոչ մի բան, ուրիշ բանի համար եմ կանչել։ Խալա։ Խա։ Եկել եմ, եկել եմ, ցավդ տանեմ, եկել եմ։ Հանգստացի, ինչ ես անում։ Էս ըն չի երկուսով, ես տենց էքսպերիմենտների պատրաստ չեմ, ցավդ տանեմ, մեղք եմ։ Ա, Նարգիզ, քշվել ես, ինչ ես խոսում, է։ Ինչ ես խոսում։ Բան չի մարես կանչել։ Ոնց։ Աղջի, ես որ նրա համար եմ կանչում, քեզի աշկով եմ անում կանչելուց։ Սրա ուսի ուրիշ պահա։ Այ շաշ, բա ես հեռախոսով շատ եմ տենում, որ դու աշկով ես անում, թե չէ։ Ես էլ վախեցա, ասի, բան ա։ Ախպեր, մի րոպե, ես ժոգի իշմար միշմար ա պռում, աշկից բլոտ ենք, հա, խաղալու։ Չէ, արա, իշ բլոտ սպասի, ես ա կասեմ էլի, վաս ասա գյուղը հավաքվի կասեմ։ Բարև գյուղապետ, բարև։ Բարև ձեզ։ Գոտի չկար, iPhone լավ կապես։ Զզվում եմ։ Կանգնեք, կանգնեք, հələ կանգնեք, մի հատ խոսանք։ Պարոն գյուղապետ։ Լա, սիրուն, շարվեք։ Մարդուս։ Կներես, որ ուշացանք, պռոբկի մեջ էինք մնացել։ Արա, մեր գյուղում այդպես բան կյանքում չի եղել, դու ինչ գիտես պռոբկեն ինչ այ ոչխար։ Ցավը տանեն, դե լսել եմ, որ Երևանում ասում են ուշանալուց պռոբկի մեջ էի մնացել, ասի ես է ասել։ Այ, արա, ես ինչ քալ գադա դու դուս եկալ։ Լավ, կարոչի սենց նայեք, լսեք ինչ եմ ասում։ Ուրեմն, մեր գյուղում էս տարի արդեն պլանը կատարել ենք, ամեն ինչ արել ենք։ Բերքահավաքը արել ենք։